Ես ոչ թե դեմ եմ, որ բարձր մակարդակի կրթություն ստանան, ես կողմ եմ, որ արդարության պահպանում լինի, որովհետև իմ ասածը ուրիշ բան է։ Ես ասում եմ, որ մենք հիմնովին պետք է փոխենք մոտեցումը եւ Հայաստանի բուհերում սովորողների համար, ինչ ֆակուլտետներ են գործում, ուր ենք ուղարկում եւ ինչ կրթությամբ ենք ուղարկում մարդկանց։ Ի վերջո պիտի ցանկացած ֆակուլտետ կցված լինի ցանկացած արտադրության, ցանկացած նախարարության, որ իմաստավորված լինի այնտեղի ֆինանսավորումը եւ այնտեղի կրթությունը։ Բանակն էլ է կարեւոր իհարկե։ Ում ենք ազատում բանակից, տեսական մի հարց։ Դիցուք Հայաստանում տնտեսությունը այնպես արագ է զարգանում, որ բոլոր ծնողները կարողանում են իրենց երեխաներին ուղարկել այդ 50 բուհերում սովորելու։ Հարց, այդ դեպքում ովքեր են ծառայելու բանակում։ Հարց ա, չէ, որ կարա լինի, այդ հարցին պետք է պատասխանենք, թե չէ։ Եկեք լուրջ մտածենք, էլի, ես նենց չի որ դեմ եմ։ Ես ինքս այս երևի մի տարի ա, մի երեխա ասեմ, ու երիտասարդի համար այստեղ այնտեղ միջնորդում եմ, ասում եմ, այդ 50-ից մեկում սովորել եկել է, ուզում է Հայաստանում ապրի, աշխատի, մի տեղ ընդունեք, եւ բոլոր տեղերում շատ կուլտուրական ճանապարհում են տուն։ Բա այս հարցին հիմա ո՞նց ենք անդրադառնալու, օրենքը ընդունեցինք, ո՞նց ենք պարտադրելու, որ իրանք պետք է աշխատեն, ո՞նց ենք այդ գործատուին, նախարարությանը պարտադրելու, որ նրանք աշխատեն։ Շնորհակալություն։